Սիրելի աշակերտներ, ողջունում եմ բոլորիդ։ Թեման, որին այսօր պիտի անդրադառնանք՝ ծավալունը, հետաքրքիր ու սիրուն։ Բաժինը կոճվում է երկու տեղ։ Նախ այն մասին, թե ինչ է տաղը, ապա ինչ է բանաստեղծությունը։ Տաղը հնագույն բանաստեղծություն է։ Տաղ կոճվող բանաստեղծությունները նաև երկվել են։ Երկվել են եկեղեցական պատարակներից հետո։ Դրա համար էլ կոճվել են նաև երգեր։ Տաղերի հնագույն օրինակներն են Նարեկածու տաղ վարթավարին, տաղ հարություն, տիրամայրը եւ այլն։ Տաղերը շարականների պես երաժշտական եւ բանաստեղծական արվեստի միաձուլում են։ Տաղը որպես երաժշտական ժանր զարգացել է 10-րդ դարում, գլխավորապես Նարեկածու շնորհիվ։ Տաղերի ուշ միջնադարյան հեղինակներից հայտնի են Հովանես Թլկուրանցին, Մկրտիչ Նաղաշը եւ այլք, որոնց ստեղծագործությունները պահպանվել են Խազերի տեսքով։ Այժմ անդրադառնանք բանաստեղծության. բանաստեղծությանը։ Բանաստեղծությունը գրական գեղարվեստական ստեղծագործության տեսակ է։ Տերմինը հայերենում ղիրառվում է մի քանի իմաստով։ Ամենաանթանուր մբռնմամբ բանաստեղծությունեն կոչվում քնարական ոչ մեծ ցավալի գործերը, որոնք բացահայտում են որևէ զգացմունք, տպավորություն, խոհ։ Հաճախ բանաստեղծությունեն կոչվում առհասարակ չափածո ստեղծագործությունները՝ ի տարբերություն արྩակ երկերի։ Հայկական բանաստեղծյան հնագույն նմուշը Վահագնի երգը կամ Վահագնի ծնունդը, որը Երկ ուտակ բաժնի մեկնաբնե ազդարարում եւ պատմում է հին հայերի պատերազմի քաջության, հաղթանակի, ինչպես նաեւ ամբրոպի եւ կայծակի աստված մահագնի ծննդյան մասին։ Նա ելել է ամենասիրելի եւ ընդհանրական աստվածը։ Կրել է Վիշապակախ Անունը, քանի որ ըստ ավանդույթի պայքարել է խավարի վիշապների դեմ։ Այս առումով իր հայոց պատմության մեջ մանրամասն նկարագրություն է տվել Մովսես Խորենացին։ Նա Վահագնին համարել է Տիգրան Երվանդյանի որդին։ Խորենացու շնորհիվ է նաև, որ պահպանվել է Վահագնի դյուցազներության մի հատվածը՝ Վահագնի ծնունդը, որտեղ նկարագրվում է Վահագնը եւ նրա ծնունդը։ Ըստ ավանդության Վահագնը ծնվել է Տիեզերքի բուրըն երկունքի ժամանակ, երբ նրա երեք բաղկացուցիչ մասերը Երկինքը, երկիրը եւ ծովը բռնվում էին երկունքի ցավերով։ Երկունքից շառագունած ծիրանի ծովի մեջ վարվող եղեգնի ծխից ու ぼց արցակող փողից վազելով ելել է Պատանի բահագնը։ Նա ուներ ծովում բռնված եղեգնի ぼցերից ելնող հրэгեն մորուկ ու մազեր։ Արեգակնակերպ աչկեր, վարվռուն հայացք։ Բահագնը ծնվելուն պես որ վերը բն կwell save ու ամեհի վիշապների դեմ սpanել նրանց դիեզերքն ազատել գործանման սпарնալիքից վահագնի անվան հետ կապվում է նաև հարդագողի ճանապարը ըստ ավանդության ասորիների աստվածային նախնի բարշամից վահագնը հարդե գողացել որի հետքը մնացել է երկնքում եւ գոյացել հարդագողի ճանապարը ծիր կաթինը Հելենիստական ժամանակաշրջանում Վահագնը նույնացվել է Հերակլեսի հետ։ Վահագնի գլխավոր մեհյանը գտնվել է តարոնի Աշտիշատ ավանում։ Հայոց տոմարում Վահագնի անունով է կոչվել Ամսվա 27-րդ օրը։ Որոշ էտազոտոգներ կարծում են, որ Վահագնանունն առաջացել է սանսկրիթ Վահ կամ Վհա, որ նշանակում է ծ և ագնի գրակ բառերից։ Ագաթանգեոսը Վահագնին անվանել է Վիշապակախ որը ըստ Մանուկ Աբեղյանի նշանակել է Վիշապ վեր քաշող։ Խորենացին վկայում է, որ 5-րդ դարում ժողովրդի մեջ պահպանվում էր Վահագնի դյուցազներկությունը։ Փանդիրների նվագակցությամբ գուսանները երկում էին նրա դիցաբանական zónը՝ պատմում նրա ստեղծագործությունների մասին։ Այս zónից մի հատված գրառել եւ մեզ է ավանդել Մովսես Խորենացին։ Այն բաղկացած է 3 երրատող տնից։ Առաջինում դրսևորվում է հին հայերի վաղնջական պատկերացումը աշխարի ուղղահայաց երรามաս կառուցվածքի մասին՝ երկինք, երկիր, ծով։ Երկրորդ տանմեջ ներկայացված է դիեզերական այդ կառուցում երիտասարդ աստո ծնունդը։ Երկընքի հայր երկրի մայր երկունքից։ Երորդում նկարագրվում է Նորացին Աստո Արտակինը։ Այս պիսով Վահագնի երգը հնդեվրոպական Արարսպելաբանաստեղծական համակարգում դիցածնման վաղնջագույն հիմներք է, որն իր մեջ պահպանել է հնդեվրոպացիների Արարսպելաբանական պատկերացումները։ Եվ այսօր ծեր դասագրքի կարևորագույն բանաստեղծություններից մեկն է, հանդիսանում ծնունդ վահագնի երկներ երկին երկներ երկիր երկներ եւ ծովն ցիրանի երկնի ծովում ուներ եւ սկարմրիկն եղեգնիկ ընդ եղեգան փող ծուխ ելաներ ընդ եղեգան փող բոց ելաներ եւի բոցայն վար զեր խարթյաշ բադանեկիկ նա հուր հեր ուներ բոց ուներ մորուս եւ աչկունք նային արեգակունք